Շաբաթը սկսվեց ամուսարի հոգսերով, ջերմուկի եւ հարակից բնակավայրերի բնակիչները փակեցին հանքավայր տանող ճանապարհն ու պահանջեցին դադարեցնել հանքի շահագործումը։ Դրանից անմիջապես հետո սկսվեց բողոքի դեմ։ Լիդիան Արմենիա ընկերության աշխատակիցները փակեցին ջերմուկի ճանապարհն ու պահանջեցին բացել հանքի ճանապարհն ու թույլ տալ աշխատել։ Հորդորում եմ պահանջում եմ դադարեցնել քաղաքական անվտանգության առանց բացառության բոլոր ակցիաները եւ աշխատել կառավարության հետ։ Բողոքներն ու հակընդդեմ բողոքն ավարտվեց վարչապետի հորդորով, ճանապարհները բացվեցին, պահանջը մնաց նույնը, հանքը չպետք է շահագործվի։ Այս պահանջը հնչեց նաև մայրաքաղաքում, նախագահի նստավայրի դիմաց։ Արմեն Սարգսյանը բողոքն անպատասխան չթողեց, դուրս եկավ, զրուցեց ու պարեց բոլորի հետ։ Ամուսարի աղմուկը դադարեց, Թայրովի բնակիչներն ահազանգեցին, դեմ են ճանապարհի արգելա պատնեշին, երկար ժամանակ է բողոքել են ու պահանջել հեռացնել մետաղե պատնեշը։ Բացեցին գանոնը, կապամոնտաժենք, ձեր այդ շրջադարձի խնդիրն էլ տեղում կլուծենք։ Մեզ փաստորեն խաբել են։ Հինը հեռացրին, գյուղացիները շունչ քաշեցին, իրենց ձայնը տեղ է հասել, բայց արագ էլ անակնկալի եկան, դիմա ավելի մեծ պատնեշ են դնում։ Այս ամենն էլ զայրացրեց բնակիչներին, պահանջում էին Արմավիրի մարզպետարանի աշխատակիցների հետ հանդիպում։ Պարզվեց նախագիծը Երևանի քաղաքապետարանինն է։ Ոչ մի մարս տեղի չի բացակայի, ոչ մի մեքենա դուրս չի գա, միջև հարցին լուծում չէ։ Շապատվա երկրորդ կեսին ոտքի ելան Դավթաշենի սեփական տների բնակիչները, դեմ են Դավթաշեն աշտարակ արագընթաց մայրուղու շինարարությանը, պատճառը Հալաբյան փողոց Եղվարդի խճուղի հատվածն է։ Կրել են, էլի Հալաբյան իջնելու հնարավորություն ունի։ Բնակիչները պահանջում էին մուտք ունենալ դեպի մայրուղին, նրանց պահանջը լսեց ու արձագանքեց Երևանի փոխքաղաքապետը։ Վահեն Նիկոյանը շեշտեց, որ իրենք կողմ են լրացուցիչ մուտք տրամադրելուն, միջդեռ մասնագետները դեմ են։ Կողմերը որոշեցին այս հարցը ևս մեկ անգամ քննարկել, բայց ճանապարհային ոստիկանության մասնակցությամբ։ Սամվել Բաբայանի աջակիցները սկսեցին բողոքի գործողություններ, պահանջելով հրապարակել Բաբայանի գործով նիստի օրը։ Բողոքի մասնակիցներն ավելի ուշ լուրեր ստացան, որ շուտով կարող են Բաբայանին ազատ արձակել։ Միջդեռ ավելի ուշ պարզվեց, որ դատարանն ընդամենը վարույթ է ընդունել Բաբայանի գործով բողոքները։ Այս շաբաթ ազատ արձակվեց Սաստացրերի գործով Ամբաստանյանը, Կարո Եղնուկյանի խափանման միջոցը փոխվեց Գրավի դիմաց։ Ազատության մեջ հայտնվելուց հետո նա շտապեց Մատենադարանի դիմաց, հացադուն հայտարարած Գարեգին Չուկազյանի մոտ։ Այս հանդիպումից եւ վարչապետի հորդորից հետո հիմնադիր խորհրդարանի նախագահը դադարեցրեց հացադուլը։ Գարեգին Չուկազյանը մեկ ամիս հացադուլի մեջ էր՝ ի պաշտպանություն Սաստացրերի գործով կանոնավորված անձանց։ Այս օրերին ոստիկանությունն օպերատիվ գործողությունները իրականացնում, մոտ 1 ամիս առաջ մայրաքաղաքում ցուցարարների վրա հարձակված քաղաքացիներին հայտնաբերելու եւ պատասխանատվության ենթարկելու համար։ Փողոցում կայանած մեքենաներին եւ վարորդներին հարվածելու մեղադրանքով կանոնավորվել է падգամավոր Միհրան Փողոցյանի օգնականը։ Երևանի վարչական շրջանում անչափահասների դեմ բռնություն գործադրելու համար քրեական գործ է հարուցվել, կանոնավորվել է 4 անձ, որոնցից մեկը նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի պետ Արշակ Հակոբյանի եղբայրն է։ Ոստիկանությունն այս օրերին իրականացնում է նաև բնակարանային խուզարկություններ գործի հանգամանքները պարզելու համար։ Դավիթ Դավթյան, ժամ լրատվական։